հաշվարկումները երկրաշարժի դեպքում քանի ժամը կդուզվի։ Ժամանակի նման հաշվարկ մոտավոր կարտը քանի ժամ։ Սա կոչվում է սենսեսմի ռիսկի գնահատում, որ ասում ենք։ Դա հենց քանի, այսինքն հնարավոր մարդկային նյութական կորուստները, տարբեր հաշվարկներ կան, տարբեր կազմակերպությունների կողմից, միջազգային, մեր կողմից եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզի հիմա թիվ հնչեցնել ինչի համար, ոչ թե դա ինչ-որ գաղտնիք է կամ եւ այլն, բայց ես ուզեմ մենակ մի փաստ նշել։ Երևան ինքը միլիոնանոց բնակություն ունեցող քաղաք է։ Եվ տարբեր կարծիքներ կան, որ շատ զոհեր կունենան, չեմ համ 300,000 եւ այլն, բայց եթե զուգահեռ տանենք 23 թվականին նույն Թուրքիայում միլիոնանոց քաղաքի հետ, դուք տեսնեք զոհերի թվի այդ ինչ որ ասում է, այդ տարբերությունը։ Դեր պաշտոնական իրենց տվյալներով մոտ 50,000-60,000 զոհեր Թուրքիայում, էլի միլիոնանոց քաղաք, էլի ունեին այդ խնդիրները։ Շատ ավելի ուժեղ, իրանց մոտ շատ ավելի ուժեղ էր, 7-8 մագնիտուդ էր, 12 բալ էր։ Այդ թվերը ես կարող եմ ասել, բան 4000 շենքի մասին եմ ասել։ Չէ, շենքերի քանակն այդքան որ բոլորը չի վեր բանանի, չի թվի, որովհետև մենք ունենք ցածր խոցելիության շենքեր, մենք ունենք բարձր խոցելիության, միջին խոցելիության։ Եթե տոկոսներով ասենք Երևան քաղաքի համար, մոտավորապես բարձր խոցելիությամբ 45%-ն է։ Բայց կրկին, նայեք, դուք, հա, կեսը, բայց այդ կեսը, եթե Երևանյան խզվածքը ենթադրենք աշխատի, այդ 45%-ը Երևանյան խզվածքի մոտ չի։ Ենթադրենք Նորք, չեմ ասում, Նորքի զանգվածի շենքերն են շատ ավելի բազմաբնակարան եւ այլն, դրանք բոլորը հաշվարկ դրամար եմ ասում, այդ հաշվարկները կան։ Այդ 45%-ը ամենամոտը չեն գտնում էպիկենտրոնին։ Միգուց այդ 45%-ի 5%-ը այնպես է ձևափոխվել, կամ ցածր խոցելիություն ունեցող շենքը այնպեսի ձևափոխություն են արել, որ արդեն բարձր խոցելի է, բայց մենք չգիտենք, որ դա բնակարանում ընդհանրեն կրող պատ է քանդել։ Սա բոլորը գործոններ են, ու այդ անորոշությունները հաշվի առնելով մենք այդ թվերը գիտենք։ Խոսքում ենք այդ պատճառը բացելու։ Մենք ունենք բնակֆոնդի խնդիր։ Մենք ցածր սեյսմիկ վտանգի քարտեզ ունենալով սարքել ենք շենքեր, շինություններ, որ համապատասխանում է ավելի ցածր բալականության, քան պետք է։